Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 21 TV եթերում իր աշխատանք սկսում է տոնը շնորհավոր Զինայդ նախագիծը։ Եվ ինչպես միշտ ես ձեզ համար նախապատրաստել եմ բավականին հետաքրքիր թողարկում եւ ունեմ շատ սպասված հյուրեր, բայց դրա մասին րոպեներ անց։ Այս պայն ուզում շնորհավորել ինչպես միշտ օրվա բոլոր օբելյարներին լավագույն բարեմաղթանքներով առողջ լավ մարդկանց շրջապատում Աստծո օրհնությամբ եւ բացառապես 21 TV-ի հետ։ Հատուկ ձեզ համար տեսահոլովակ, իդեպ ասեմ նաեւ տեսահոլովակի պրեմիերա։ Ռաֆի Ալթունյանը ինձ ուղարկել է հաճելի տեսահոլովակ եւ ցանկացել է, որպեսզի պրեմիերան կազմակերպենք, այսինքն վստահել է հենց Ձինա Հակոբովնային եւ իհարկե 21 TV-ին։ Տեսահոլովակի պրեմիերայից հետո վերադառնում ենք տաղավար եւ անցնում ենք բուն թեմային։ Ծանոթ երկու սրտեր պահեցին մի երազանք նույն վարքյանին էր սիրո մասին էր երկնքից եկավ նամակ գիշերով ծերարը փակ հասցնել նույնն էր իմ ու քո անունն էր մեր հանդիպման համար խառնվել է պես երկինքն իրար Երևի արդեն գրված էր, մեր կինոն էլ նկարված էր, հեռու միտեղ, մեր սիրո գինին լցված էր, հանդիպման ժամը դրված էր, ու 100,000 տարի, թող որ սերը մեր ապրի, չդադարի էլ Աղթի դարին էլ Ոգիս կես պատատված Կո ամբույրից էլի արպած Անհանարին էլ Պիտի անցնի դեր Մեր հանդիպման համար Խառնվել է պես երկինքն իրար Հեռու միտեղ Երևի արդեն գրված էր Մեր կինոն էլ նկարված էր Հեռու միտեղ Մեր սիրո գինին լցված էր Հանդիպման ժամը դրված էր գրված էր, մեր կինոն էլ նկարված էր, հեռու միտեղ, մեր սիրո գինին լցված էր, հանդիպման ժամը դրված էր, հեռու միտեղ, երևի արդեն գրված էր, մեր կինոն էլ նկարված էր, հեռու միտեղ Մեր սիրո գինին լցված էր, հանդիպման ժամը դրված էր Դե ինչ 21 TV եթերում իր աշխատանքը շարունակում է Զինայդ նախագիծը եւ րոպե չկորցնելով ֆորմատը չեմ խախտում, առաջարկում եմ ձեզ բավական հետաքրքիր ցանկալի տեսանյութ։ Տեսանյութից արդեն պարզ կլինի թե ով է ինձ մոտ տաղավարում։ Մնացածը րոպեներ անց։
Ձեր լռությունը զնգում, զրնգում է ձորով մեկ։ Ձեր լռության համերգում ինձ բացակա չդնեք։ Համբերություն եմ ասում, ակնարկներս կրկնեք։ Համբերության հանդեսում ինձ բացակա չդնեք։ Ձեր շուրջը ամպ է, կայծակ, քնով չանցնեք, չքնեք, քնեցիք էլ, արթնացակ, ինձ բացակա չդնեք։ Թվում է, թե կամենակ մի օր երկինք կթռնեք։ Ձեր թռիչքի ժամանակ ինձ բացակա չդնեք։ Ձեր պնդության պաշարով դուք աշխարհներ կսնեք։ Իմ մեղմության պատճառով ինձ բացակա չդնեք։ Ես եմ քարե պատարակ, ձեզնից սերված։ Ընդունեք։ Դուք ձեր կամքին հակառակ ինձ բացակա չդնեք։ Ոչ խոստումներ, ոչ երդում չսպասեք ու չքննեք։ Անվերջ, անշարժ ձեր երդում ինձ բացակա չդնեք։ Ես վստահ եմ, որ հենց հիմա շատ հեռուստադիտողներ ավելի մոտ են նստել, ձայն են բարձրացրել։ Շատերը արդեն ասում են, որ Հակոբովնան ուշացել էր, բայց ամեն ինչ իր ժամանակին, իր ձևաչափի մեջ եւ ամենակարևորը սպասված հյուրերով։ Ասեմ, որ ես ընդամենը մի քանի օր առաջ գնացել էի Համազգային թատրոն եւ այնտեղ, չգիտեմ, այդ 1, 2, 3 ժամ ինչպես է անցել, բայց կարող եմ ասել, որ խեղդվում էի եւ ուրախությունից եւ արցունքներս կոկորտս խեղդել էին։ Եթե կան մարդիկ դեռ միջև հիմա սիրում են գնալ կոմերցիոն ներկայացումներ, սա ուղղակի կարծիք է, հա։ Մեկ-մեկ էլ գնացեք լուրջ ներկայացումներ նայեք բալանսի գալու համար։ Ուղղակի ներողություն եմ խնդրում։ Իսկ հիմա մեծագույն սիրով ասեմ, որ այսօր այս պահին ինձ մոտ տաղավարում է իմ շատ սիրելի հանրապետության վաստակավոր արտիստ Դավիթ Հակոբյանը, իսկ նրան ուղեկցում է եւ բեմի, եւ հագուստի, նկարչուհի եւ ինչպես նրան սիրում են ասել ամենա Ստեֆանի Ասատրյանը։ Բարի օր, բարի գալուս ձեզ։ Եթե ինձ մնար, ես շատ երկար ձեզ կներկայացնեի, բայց ինչպես իմ աղջիկն է սիրում, ասում եմ վարպետները վաստակաշատ են, վաստակավոր են եւ իմն են։ Ես դա պետքա փոխանցեի Ինայի խոսքերը, պարոն Հակոբյան, հասկանում եք։ Ես ընդամենը մի քանի օր առաջ վայելում էի ուղղակի եւ ձեր, եւ Տիկին Մեջլումյանի եւ ներկայությունը, եւ խոսքը ու անհանգստանում էի։ Դուք արդեն եթերից առաջ հասկացաք, շատ էմոցիոնալ էր եւ անընդհատ ասում էի, լավ Արման ջան, Նավասարդյանի մասն էլ է խոսքը։ Արման ջան, տարիք, ձևաչափ, նորմալ է, դուք նորմալ է, հա, 18 տարեկանի նման եւ վազք եւ թռնել, էս ամեն չկար։ Սկում եք, չէ՞ ինչքան բան եմ պահել, որ ասեմ եթերում։ Նախ շնորհավորանքներս։ Ես չգիտեմ, խոսում եմ եւ փշաքաղվում եմ։ Շնորհակալ եմ ձեր տված այդ ժամերի համար եւ հարգանքներս, բարևներս Տիկին Մեջլումյանից։ Չգիտեմ ինչ հարց տամ, բայց ուղղակի ուզում եմ երկու նախադասությամբ հենց դուք պատմեք ջին խաղը ներկայացման մասին, ինչպես համաձայնվեցիք, արդյոք արժեր եւ ձեր ակնկալիքները դեռ կան դեպի դերականը, թե ոչ։ Նախ շնորհակալ եմ հաճելի խոսքերի համար, սեփական անձի մասին լավ բան լսելը դժվար է մի քիչ, պետք է կարճ լինի, էլի, այդ լավ բանը, որ դիմաց։ Դե բայց որ հավաքված ալնում։ Վատ խոսքը հեշտ է լսելը, մեջ այո, մեզ անցնում գնում։ Հիմա ինչ անց, մի տեսակ։ Ինչևէ, այնպես չի, որ հեշտությամբ է եղել աշխատանքը, Արմանը Նավասարդյան շատ ոգևորվեց եւ վաղուց էր անդադար ակնարկներ էր անում, որ անենք այս գործը։ Սկզբում ասեմ անկեղծորեն, ես մանավանդ հիմա այս տարիքում նոր դեր շատ դժվարությամբ եմ համաձայնվում։ Լավ։ Ուզում եմ անկեղծ լինել, պարզապես վախենում։ Ինչից, պարոն Հակոբյան։ Վախենում եմ, որ անհետաքրքիր կլինի։ Լավ էլի։ Ինչու՞ չէ։
Չէ, Ով դե։ Վախենում եմ, բա որ անհետաքրքիր լինի։ Դա շատ կարևոր բան է։ Եթե հետաքրքիր չլինի, ինչի համար ես բեմ բարձրացել։ Բայց հետո ոգևորվեցինք։ Իսկ երբ որ արդեն ոգևորվում ես, այդ պահելը անհնար է։ Ասեմ ռեկորդային ձևով արվել ներկայացումը, այն իմաստով, որ բեմական տարածք համարա չենք ունեցել փորձելու համար, մեր տարածքը չի, դա Թատերական ինստիտուտի տարածքն է, իրենց շրջանն է, քննություններ, ներկայացումներ, չգիտեմ ինչ, փորձերի օրեր համարա չենք ունեցել։ Թատրոնը հիմա համարա փորձատեղ չունի, մինչև տեղափոխվենք նոր շենք։ Բայց այն օրը թիվը ընկավ ականջովս, որ սեղանի շուրջը աշխատանքներից սկսած, բոլորն իրար գումարենք 40 փորձ է եղել։ 40 փորձ նշանակում է ամիս ու կես։ Իսկ ամիս ու կեսում այդ տեսակ ներկայացում անել մի քիչ աննորմալություն է, մի քիչ աննորմալություն է։ Մեր ճակատին գրված է, միշտ պետք է կարճ անենք։ Եվ լավ է, որ այդպես եղավ, դա ստիպում է գեր լարվել և անել անհնարինը։ Բայց բանից պարզվում է, որ անհնարին բան չկա։ Եթե արել ես, ուրեմն հնարավոր էր։ Ինչի ես օրինել, թե անհնար է։ Ուրեմն հնարավոր է։ Ինչև է։ Ուրախ եմ, որ եղավ, որովհետև վաղուց այս հագեցվածության, այս էներգիայով, այս և գաղափարապես, և էմոցիայով, և ասելիքով, և ամեն ինչով, բարձր դրամատուրգիայով գործ չէինք արել վաղուց, ինձ համար, որպես դերասան, թե չէ ուրիշ աշխատանքներ արել ենք, բայց ես որպես դերասան վաղուց այս ծավալի գործ չէի արել ու շատ շնորհակալ եմ, որ Արման Նավասարդյանը կարողացավ ինձ խաբել։ Իսկ զուգ ընկերուհին Տիկին Մեջլումյանը։ Տիկին Մեջլումյանը այնքան հոգեբանական վիճակ ուներ, որը շատ ծանր էր և նաև օգնում էր դրան։ Եվ նաև օգնում էր դրան, որ սա ճիշտ կայանա։ Ինքը վաղուց այս ծավալի, այս լրջության դեր չէր խաղացել բեմում։ Վերջին անգամ ինքը լուրջ դերով իմ ներկայացման մեջ էր խաղացել Սունդուկյան թատրոնում, դա Հրանտ Մաթևոսյանի ծառերն էին և մոնո ներկայացում էր, շատ լուրջ աշխատանք էր, ես այնտեղ եմ վերջնականապես, այսպես ասած, մտերմացել իր հետ, չնայած մինչ այդ մենք շատ երկար աշխատել ենք, որտեղ ինքը իմ կուրսում բեմական խոսքի դասախոս է եղել, մենք կոլեգաներ ենք եղել, ուրիշ տեղեր իրար հետ խաղացել ենք, բայց մեծ ծավալ չկար։ Եվ շատ հեշտ եղավ ամեն ինչը։ Պարոն Հակոբյան, ձեր աչքերը փայլում է խոսալուց։ Փայլում է ձեր աչքերը խոսալուց։ Դուք գոհ եք։ Այո, ես գոհ եմ, Հուսամ Գրետանել է գոհ, Հուսամ, չնայած ասում է, ամեն առիթ բաց չի թողնում ասելու, որ ինքը լավ զուգ ընկեր է գտել, խաղ ընկեր է գտել, իսկ դա շատ կարևոր բան է, երբ որ խաղ ընկերները իրար լրացնում են։ Այո։ Պարոն Հակոբյան, դուք ծերանոց եղել եք,
ներսում ծերանոցում եղել եք ընդհանրապես։ Ապրելու իմաստով։ Չէ։ Դե տենց գնացել եք դե բնականաբար։ Այո, իհարկե, ես եղել եմ ծերանոցում, առիթ եղել է, նույնիսկ նկարահանման առիթ է եղել, փաստագրական ֆիլմի ներկա եմ եղել։ Ես եղել եմ նաև Սփյուռքի ծերանոցում։ Այնտեղ մի քիչ ուրիշ ձևի է դա կոչվում։ Ծերերի մանկապարտեզ։ Դրա մասին է խոսքը։ Չէ, այդպես չեն ասում նա։ Անգլերենից որ թարգմանել ես, ոնց որ ծերերի զբաղեցման կենտրոն է։ Դե հա, բայց հա։ Դե ինչ վեր է։ Ինչ ուզում եք արեք, հիմա դա ծերանոց է։ Ծերանոց, ծերերի տուն է։ Եվ ծանր տպավորություններ եմ ունեցել, շատ հաճելի տպավորություններ եմ ունեցել, դե կյանքով լիքը մարդկանց եմ տեսել այնտեղ, որոնք նույնիսկ պահեր են եղել մոռանում ես, որ մարդը իրեն բերել են ծերանոց, ոնց որ ինքը երջանիկ է, որ բերել են այդտեղ։ Ուրեմն այդտեղ իրան ավելի լավ ազգում, քան թե սա մի քիչ այլ է, սա մի քիչ խտացված վիճակ է այս ծերանոց։ Եթե հիշում եք, անդադար բողոքում եմ ես ինձ հետ ապրողներից եւ նույնը հետո բողոքում եմ իմ խաղընկերուհին, որ բան։ Բայց երկու մարդ, որոնք դառը ճակատագիր են ունեցել, ողբերգական ճակատագիր են ունեցել եւ անկարծ հանդիպում են իրար ու մի քանի օրում, մի քանի շաբաթում հասնում են լինել իրար հետ, ապրել իրար հետ, խոստովանել իրար, ինչպես խոստովանեին վերջին շնչում քահանային գուցե Աստծուն, ես ինչ իմանամ։ Այսինքն իրենք այդ 3 շաբաթում ապրեցին եւ իրենց երջանկությունը, եւ իրենց ողբերգությունը վերապրեցին, հասրեցին լինել, կասեր Սարոյանը, լինել, որ ամբողջ կյանքում չեն եղել։ Պարոն Հակոբյան, ներկայացումից ունեք ձեր նախընտրած սիրած հատված տեքստ։ Լիք, արդեն տևավոր խոսքեր են տալ։ Հա։ Իսկ դուք գիտեք, որ ձեր ներկայացումից հատվածներ կան, որ շատ մարդիկ, ովքեր որ ներկան, իրենց առօրյայում էլ օգտագործում են։ Չէ։ Ոչ եթերային են բառերը, որ օգտագործում հայհոյում եք, այդ ասում են, մենք չենք ասում, Դավիթն էր ասում։ Ես ոչ եթերային բառեր եմ ասում այնտեղ։ Տեղն մի երկու հատ տենց թեթև հայհոյում եք։ Դե շանքած եմ ասում անգամ։ Այդ տենց մեր մեծերն ասում են հիմա, ասում մենք չենք ասում, բայց դա հիմա ժողովրդական խոսք է։ Այո։ Ինչ է, շանքած եմ, ոնց որ լուծը ասում։ Լուծա էլ է տանտերյանը լուծա, ինչ ասեմ։ Շատ լավ։ Ստեֆանի ջան, ինձ մի հարց հետաքրում ընդհանուր ներկայացումից մի քիչ դուրս էլի։ Ձեզ հետ հեշտ է աշխատել նոր սերնդի, թե վաստակած սերնդի հետ։ Ինձ թվում է առավելևս բեմական այդ թեմաներին, որ հագուստ-մագուստները կան, ես չգիտեմ ինչու կողքից շատ եմ լսել, դե տուն ունենք, էլի դրա համար եմ ասում, որ ասում է, այս հագուստը նենց կուզեի հոգնեի, բայց դե չեմ կարա թույլ չեն տալիս։ Այսինքն նոր սերունդը էլի ինչ ուզում ես արա, մեկը իրան ուզում է հագնի, էլի այդ հագուստ թեման։ Հետո նոր կանդրադարձ կանեմ ներկայացման, որտեվ մի պահ կա, երբ որ պարոն Հակոբյանը գեղեցիկ կոստյումով եւ ծաղիկով գալիս է, ես այդ ժամանակ հալվել էի շատ լավներ ու շատ սիրուներ եւ զոնտը փոքրիկ Տիկին Մեջլումյանի իր սթայլ գլխարկով խոսեք, խնդրում եմ պատմեք։ Նոր սերնդի եւ տարբերությունը իրականում շատ տարբեր աշխատանք է նոր սերնդի հետ աշխատել իր բարդություններ ունի, առավելություններ ունի եւ խնդիրներ ունի, բայց երկու process-ներն են շատ հետաքրքիր են։ Նոր սերնդի հետ երևի թե մի փոքր ավելի հեշտ է, որովհետեւ իրանք ավելի հարմարվող են իմ կարծիքով, ես տենց եմ նկատել, բայց աշխատանքը ավելի խորն է ինձ համար ավելի ավագ սերնդի հետ, որովհետև իրանք սիրում են կերտել կերպարը դետալներից սկսած։ Դրա պատճառով կարող է ավելի դժվար աշխատանքը գնալ, որտեղ այնտեղ մի փոքր մի բան ավելի շատ կարող է ուզենան կամ գույնի ուշադրություն դարձնեն ավելի շատ, բայց այդ process-ը իմ համար ավելի նախընտրելի է, որովհետև ավելի խորն է եւ կերպար ստեղծելու համար ավելի պրոդուկտիվ է։
ասում են տենց շատ եմ լսել, որ խոսում են, ասում են մենք մեծերի հետ ենք աշխատում, այդ ոնց որ ռեյտինգ լինի, չգիտեմ, թեվեր են առնում, շատերն ասում են բոլոր տեղերը զանգարում են բարեկամությանը, ասում են, որ մենք մեծանուն արտիստների հետ ենք աշխատում։ Իմ կարծիքով օրինակ ես այսօր մեծամասնությանը իմ լավ ընկերները ասել են, որ պարոն Հակոբյանն օրինակ ինձ մոտ տաղավարում այդ ոնց որ եւ ինձ համար շատ պատիվ է եւ թեվեր է, իմ կարծիքով ձեզ համար էլ այդպես։ Բնականաբար, անշուշտ մեծ երջանկություն է, որովհետև ես շատ եմ սիրում զրուցել պարոն Հակոբյանի հետ, որովհետև ամեն մի զրույցը ոնց որ մի գիրք կարդաս։ Լիքը բան ես հասկանում կյանքից, ինքդ քեզնից, ինչ որ պատասխաններ ես գտնում, ինչ որ հարցեր ես սկսում ինքդ քեզ տալ։ Ուղղակի մի փոքր կարճ զրույցից դա շատ մեծ նվեր է։ Հիանալի է։ Դե որ իմ աղջիկ օրինակ շատ ուշ է մեկ գալի տուն, ես գիտեմ որ պետք է դասը վերջանա, ասում է պարոն Հակոբյանից հետ էի։ Այդ արդեն հասկանում եմ, որ ինչքան երկար զրույց է ունեցել։ Ես ասեմ, որ հարգելի հեռուստադիտողներ, ջին խաղը ներկայացումը տենց շատ մի նեղվեք, որովհետև ունենք արխիվում հուլիսի 6 եւ 25-ին 19:30 շատ հարցերի պատասխաններ համացանցում տարածված է, վստահ կարող եմ ասել, Տոմսերը գիտեք ինչպես է կարողանում ունենալ եւ շատ հարցերի դեպքում էլ կարող եք անձամբ ինձ գրել, ես ձեզ կօգնեմ, որովհետեւ ուզում եմ շատ շատերը այս ներկայացումը դիտել։ Ես կան ներկայացումներ, որ սիրում եմ, ուզում եմ նաեւ երկրորդ անգամ դիտել, բայց սա չեմ կարող, շատ ինձ համար ծանր է, բայց նաև հաճելի են մասերը, որտեղ որ մանավանդ երկուսով տենց իրար վիրավորում են կամ սիրում են, շատ հաճելի է լինում։ Պարոն Հակոբյան, մի հարց։ Ձեր կարծիքով այսօր ինչի պակաս ունի թատերաշխարհի ներկայացուցիչը։ Թատրոնի մարդը մեր երկրում հատկապես, որովհետև հասկանալի պատճառներով ոչ տնտեսական մի փայլուն վիճակի մեջ ենք, ոչ քաղաքական մի փայլուն վիճակի մեջ ենք, ոչ հոգեբանական մի փայլուն վիճակի մեջ ենք, այս համերասատանայական դարաշրջանում, անհավատության այս դարաշրջանում, երբեմն հարցեր լինում, որ մեկ միասին խորհրդակցում ենք, լավ էլ ասում եմ, մի ջանդամը լինի, այդ պիջակը սևը կլինի, թե սպիտակ կլինի, ինչ եք կործրի, ինչ եք ման գալիս, ինչ ուզում ալինի, չեմ հակնում, ես էլ չեմ հակնում, ենթադրենք, դա չի կարևոր։ Այսինքն շատ բաներ դառնում են անկարևոր արվեստագետի համար, շատ բաներ դառնում։ Բայց ասեմ մի ուրիշ բան էլ կա, վերջին հաշվով այդ ճահճին դիմանալու փրկության ձևերից մեկը հենց թատրոնով զբաղվելն է նաև։ Եվ եթե լավ բան է ստացվում եւ մենք կարողանում ենք հանդիսատես վերել, նրանց էլ որոշակի սփոփանքի հնարավորություն տալ այս աննորմալ դարաշրջանում մի քիչ վերանայելու իրենց, մի քիչ դեպի Աստծուն դառնալու։ Իսկ ներկայացումը վերջին հաշվով հենց դրա մասին է։ Մարդը վերադառնում է մաքրամաքուր իր ինքնությունը, իր ներսն է նայում բացարձակ, իսկ մինչև քո ներսը մաքուր չնայես, Աստծուն չես տեսնի դու, երբեք չես տեսնելու։ Աստված այնպես չի, որ միտեղ նստած է, դու պետք է շուրգաս նրան տեսնես, ոչ, ներսը տեսնես, ներսը։ Իսկ ես ներկայացում եմ դրա մասին է։ Մարդը ինքը իր ներսն է, իր հետ է կռիվ տալիս, իր կյանքի հետ է կռիվ տալիս, իր արարքների հետ է կռիվ տալիս, իր վախերի, իր բարդույթների, իր միջի չարի, իր միջի անկատարի։ Իսկ վերջին հաշվով ինչ է այս ներկայացումը, ինչով է, որ լրացնում է մեր կյանք։ Մենք վերջապես դե հասկանանք, որ գերխնդիրը որն է վերջին հաշվով, ցույց տալ մարդու ողբերգությունը, որ մարդը հասկանա ինչու է այդ ողբերգությունը։ Ինքը, ոչ թե ես ցույց տամ, որ մարդիկ հասկանան, ոչ։ Ես ինքս եմ փորձում հասկանալ։ Ներկայացումն ինչի մասին։ Ներկայացումը փոքր մարդու ողբերգության մասին է։ Սրանցից ոչ մեկը ոչ քաղաքական գործիչ է, ոչ իշխանավոր է, ոչ չգիտեմ, մեծահարուստ է, ոչ չգիտեմ ինչ է, որ ինչ որ բան կորցնի, բան եւ այլն եւ այլն։ Մարդ է, որը ուզում է երջանիկ լինել։ Ընդամենը ուզում է երջանիկ լինել, բայց զորձերության հանկարծ հանգում են մտքին, որ ոչինչ էլ չի եղել։ Այն խոսքով ասում եմ, բայց կյանքս իզուր անցավ։
հանկարծ մարդը գալիս է զգացողության։ Թատրոնը լինելու համար, լիարժեք լինելու համար պետք է լիարժեք լինի մթնոլորտը նախ։ Թատրոնին շրջապատող երկրի մթնոլորտը, սոցիալական մթնոլորտը, քաղաքական մթնոլորտը։ Չնայած այդ բոլորը նաև նպաստում են նոր ստեղծագործությունների ծնվելու, Այո։ բայց մեկ է մարդը չի կարող այդ հասարակական հանրային երևույթներից դուրս ապրել։ Ես այդքան ազատ արվեստագետ չեմ, էլի կներեք, որ դարդերս թողած հանրության մեր երկրի դարդերը թողած ես ազատ արվեստագետ եմ, ես արվեստով եմ զբաղվում, չէ, ես ազատ արվեստագետ չեմ, կներեք, ինձ ամեն ինչ անհանգստացնում է, ամեն ինչ ղայնացնում է, ամեն ինչ ղայնացնում, ու ես ստեղծագործում եմ դրա ինադու։ Ահա։ Այդ ամեն ինչի ինադու։ Իսկ կարող եք փաստել, որ կարող է նաև մեր երկրի վիճակը ազդել նաև թատրոնի վրա։ Ինձ թվում է կարող է հանդիսատեսի պակասել լինի։ Ուրեմն միշտ այդպես է, երբ որ հանրային խրդժոց է տեղի ունենում, քաղաքական ցնցումներ են տեղի ունենում, երկու ծայրահեղությունն էլ ի ցույց է դրվում։ 92 թվականին Սոս Սարգսյանը համարձակություն ունեցավ հավաքել իր շուրջը մեզ մեր համախոհներին եւ թատրոն ստեղծել։ Թվում էր թե 92 թվական ինչ թատրոնի ժամանակ է։ Ամեն օր զոհեր էին, ամեն օր թաղում էր Հայաստանում Արցախի զոհերը, զինվորներ էին, ել չեմ ասում խաղաղ բնակիչներ, սով էր, ցուրտ էր, թվում էր թե ինչ թատրոնի ժամանակ է։ Բայց հակառակ բանը տեղի ունեցավ, եւ ցուրտ էր, եւ մութ էր, բայց դահլիճում տեղ չկար։ Զարմանալի բան։ Ծայրահեղությունը թվում է, թե բայց դահլիճում տեղ չկար։ Հիմա էլ թյուր կարծիք կա, թե թատրոն չեն գնում։ Ոչ, այդպես չէ։ Թատրոն գնում են եւ ինչ շատ ուրախացնում է, որ հատկապես վերջին շրջանում սկսել է երիտասարդությունը շատ գալ թատրոն։ Այո, ես հենց այդ հարցն եմ ուզում տալ։ Երիտասարդությունը շատ է գալիս թատրոն հիմա, ու դա ամենակարևորն է, ամենակարևոր։ Մի բան կա, էլի, ձևակերպում կա, ասում են ամեն դերասան ստեղծում է իր հանդիսատեսին։ Որքանով ինքը շատ տաղանդավոր է, այնքան շատ հանդիսատես է ունեն։ Եվ այդ հանդիսատեսը այն պահին հենց այդ դերասանը հեռանում է, ասում այն թատրոնք փափազ մեռավ, էլ ինչ թատրոն։ Ու էլ թատրոն չի գնում ինքը։ Իր թատրոնը վերջացավ։ Շատ շատերը չեն գնում։ Հրաչը մեռավ, էլ ինչ թատրոն, Ավետը մեռավ, էլ ինչ թատրոն, Սոսը մեռավ, էլ ինչ թատրոն։ Դա Աստված մի օր էլ ասեն Դավիթը մեռավ, էլ ինչ թատրոն։ Ես ինչ իմանամ։ Ես ոչ թե անձս մեծացնելու համար եմ ասում, այլ հաճելի է, չնայած ես չեմ իմանալու դրա մասին, ես ինչ իմանամ։ Բայց հանդիսատեսը քանի մարդը կա իր խնդիրներով, մարդը կա իր ողբերգություններով, քանի մարդը կա իր հանրային հակադարձություններով, միշտ թատրոնը լինելու է, ու հանդիսատեսը միշտ գնալու է այնտեղ։ Ու հանդիսատեսը, սխալ չհասկանաք, հանդիսատեսը չի գնում թատրոնում ինչ-որ բան սովորելու։ Ոչ։ Թատրոնում ինքը գնում է հոգին վարդի պես բացանելու, իր հոգին, զվարթանալու։ Թատրոնը վերջին հաշվով զվարճանալու տեղ է։ Մեկը ռեստորանում է զվարճանում, մեկը թատրոնում, մեկը սիմֆոնիկ համերգում, մեկը ռոք համերգում, ինչու՞ չէ։ Ամեն մարդ ինքն է որոշում որտեղ զվարճանալ։ Բայց թատրոնում էլ ունեն մարդիկ, որոնք զվարճանում են թատրոնում։ Այնպես չի որ Հայաստանի բոլոր բնակիչները գնում են թատրոն, ամբողջ աշխարհում էլ այդպես։ Թատերական հանդիսատեսը տեղի բնակչության մաքսիմում 14%-ն է։ Թատերասեր հանդիսատես։ Մենք 1 միլիոն ժողովուրդ ունենք, 14-ից քանի մարդ է Երևանում կոնկրետ։ Հայաստանում լավ 3 միլիոն երանի, այդքան դեռ երանի լինի։ 14%։ Մնացածը այլ բան է։ Բայց ինչու է որ անդադար գալիս է, ուրեմն կարիքը ունի։ Պարոն Հակոբյան, եւս մեկ հարց ու այս թեման ուզում եմ փակել։ Ես մի քանի դերասան ընկերներ ունեմ,
որ լսել եմ այսպիսի նախադասություն։ Դե եթե կոմերցիոն տենց ներկայացում կլինի, կուզենք այդ կոմերցիոն ներկայացման մեջ խաղալ։ Չէ, դե անիմաստ հիմա ժամանակ են կորցնում, բան, էլի սերիալը լավ է, էլի սենց մի համ մեզ ճանաչում է տալիս, հենց այսպիսի տեքստերով էլ խոսում են։ Կներեք, եթե ես ձեր տեքստերի մա եթերում եմ ասել։ Այսինքն դերասանները այսօր մանավանդ շատերը ուզում են կոմերցիոն ներկայացում երևի գումար վաստակելու համար, ոչ թե արվեստը ներկայացնելու համար։ Ձեր շրջապատում կան այդպիսի դերասաններ, լսել եք սա տեքստեր։ Նախ սկսենք այնտեղից, որ այդ բառը շատ սխալ բառ է։ Ինչ է նշանակում կոմերցիոն ներկայացում։ Ոնց որ օրինակ չեմ հասկանում թատրոնի պետական ձևակերպման մոդելը։ Պետական ոչ առևտրային կազմակերպություն։ Ահա։ Մենք ամեն օր առևտրով ենք զբաղված, բայց կոչում ենք պետական ոչ առևտրային կազմակերպություն, տոմս ենք վաճառում, չէ։ Վերջին հաշվով մենք ապրանք ենք վաճառում երեկոյան բեմից։ Ճիշտ է, մեր ապրանքը կոշիկ չէ, մեր ապրանքը էս չէ, այն չէ, ուտելիք չէ, բայց մենք վաճառում ենք մարդկային փոխհարաբերությունների մեր պատկերացումները։ Դա էլ է ապրանք, վերջին հաշվով վաճառում ենք։ Եվ թատրոնը ինքը կոմերցիոն կառույց է։ Բան են հորինել, թե եթե պետական թատրոնի ներկայացում չէ եւ տարբեր տեղերից հավաքված դերասաններով են անում, երբեմն էլ ոչ դերասաններով, որը հիմա շատ մոդա է, ինչու՞ չէ։ Ես չեմ ասում, թե չի կարելի, ընդհանրապես չի կարելի մեր գործում անհասկանալի բառ է, կամ հետաքրքիր է, կամ անհետաքրքիր է, կամ տաղանդավոր է, կամ անտաղանդ է, կամ շնորհալի է, կամ անշնորհք է։ Թե չի կարելի, որ ես ով եմ, որ որոշեմ կարելի է կամ չի կարելի, չկա այդ տեսակ բան, մարդը ինքն է որոշում, նույնիսկ սահմանադրությամբ է դա ֆիքսված, Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր ոք իրավունք ունի զբաղվելու արվեստով, դա չի քննարկվում և դա ճիշտ է, պարզապես արվեստով պետք է զբաղվեն պրոֆեսիոնալները, արվեստով պետք է զբաղվեն տաղանդավոր մարդիկ, շնորհալի մարդիկ, շնորհքով մարդիկ, բանիմաց մարդիկ, ոչ թե որ պետք է գրել չի կարելի որ զբաղվեն, ոչ, բայց բացատրություն ունի, տողը բացենք, հիմա, բայց համանadrության մեջ չկա, չէ գրած, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի զբաղվելու բժշկությամբ, անհեթեթություն է, չէ, բայց արվեստով կարող է զբաղվել յուրաքանչյուր մարդ, բայց հիմա դուք ձեր հարազատին, ձեր երեխային, ձեր ընկերոջը, ձեր ծնողին վատ բժշկի մոտ կտանեք, չեք տանի, չէ, փորձում եք գտնել լավ բժիշկ, որտեղ բժիշկը կյանքի հետ գործ ունի, թյուր կարծիքը թե վատ դերասանը կյանքի հետ գործ չունի, լավ էլ գործ ունի, ես օրինակ ընտանիքս վերցրել եմ, փող եմ ծախսել, գործերս հետ եմ գցել, որ գնամ թատրոն, գնում եմ հանկարծ մի վատ դերասանի եմ հանդիպում ու երեկոս փչանում է, սկսում եմ զայրանալ, ներվայնանալ, կնոջս հետ վիճում եմ, երեխեքիս հետ վիճում եմ, խայտարակություն գոնե գնայինք միտեղ նստեինք, վերին գնայինք, ես ինչ էր բանից ու տրամադրությունս փչացրեցի կնոջս տրամադրությունը, երեխաներիս տրամադրությունը, առավոտյան հավես չունեմ գործի գնալու, գնում եմ գործի փոխանագործազման, արա երեք գնացի մի հատ ապուշ դերասանի պատճառով սա էլ է վտանգավոր։ Բայց դե չափորոշիչը որն է, ոնց ենք որոշում, սա լավն է, թե վատն է, հենց այստեղ է թատրոնի արվեստի առեղծված է, այստեղ է, որ ոչ ոք չի կարող բացահայտ պատասխանատու հայտարարություն անել, որ Դավիթ Հակոբյանը տաղանդավոր է, կամ Դավիթ Հակոբյանը անշնորհք է, որտեղ չափորոշիչ չկա, դա շտանգա չէ, էլի, որ բարձրացրեց, բոլորս տեսանք, որ 170 կիլո մարդը հանգիստ բարձրացրեց, ֆիքսվեց, բարձրացրեց, դերասանին ոնց են չափելու, 170 բարձրացրեց, թե չէ, չկա, դե փորձիր ասա, դու վատ ես խաղում, դու չես հասկանում, ես այսպես եմ մտածում, և ինքը ճիշտ է, վերջին հաշվով, իսկ ով ասեց, որ ես եմ ճիշտ, ով ասեց, որ իմ ճաշակային հատկությունը ամենակարևորն է, ես մի բան եմ հասկացել, արդեն համարյա 80 տարեկան կնիկ ես, չէ, ասում եմ, այդ ներկայացման նջանը, բանից մտածում ես, որ ինչ-որ բան,
Ես հասկացել եմ մի պարզ ճշմարտություն։ Ցավոք սրտի դա ուշ ենք հասկանում։ Այո։ Դե ապրես որ հասկանաս։ Գրքում չես կարող կարդալ, էլի դու պետք է ապրես դա։ Գրքում կարդաս էլ չես հասկանա մեկը։ Ուրեմն ով ինչ անում է, ինքն է անում իր կյանքում։ Ինքն է որոշում լինել, թե չլինել։ Իսկ եթե լավ է որոշել, եթե շատ լուրջ է որոշել, ինքը կգտնի ձևը, ցանկացած մարդը։ Իսկ եթե հայտնի ներկայացման մեջ, որ տարիներ առաջ եմ խաղացել, արտահայտություն կար, դա Սամվել Կոսյանի գուցե փրկվենք ներկայացումներ, որտեղ թռչուններ էինք խաղում մենք։ Տերը ասում է, լավ, դուք չեք ուզում լավ ապրել։ Ուզում ենք, բայց չենք կարողանում։ Ասում, լավ չեք ուզում։ Լավ ուզելու մեջ կարողանալ կա։ Ուրեմն ինչ որ այնտեղ լավ չենք ուզում։ Եթե ես այսօր շատ ուզեմ, որ ինչ որ բան ունենամ, լավ ուզեմ, ձևը կգտնեմ հաստատ։ Ձևը կգտնեմ, հաստատ ձևը կգտնեմ։ Լավ, մենք դրա մասին կմտածենք ուրեմն։ Սա ես չէ որ ասեմ այդ ճշմարտությունը, սա դարերով ճշտված ճշմարտություն է։ Իսկ այսքանից հետո ինձ դեռ ասում են, Զինա ջան, ժամանակը տանցել է, բայց ինձ մնար մի ամբողջ թե երկու թողարկման տեքստեր ես կզրուցեի, բայց ես հասկացայի աղջիկին չի ձեզ մոտ տենց երկար մնում, խոսում եք, տենց ու շատ ունգալի, որովհետև պարոն Հակոբյանի շրջապատում ա լինում, ես արդեն հասկացա։ Այո։ Ամեն ուշ գալու մեղավորը ես չեմ։ Ինա խելոք մնա։ Շատ լավ։ Իսկ ջին խաղը արժի դիտել էլի։ Ես միշտ ասում եմ, երբ որ գնում եմ ներկայացում կամ համերգային ծրագիր, հա, ուզում եմ հետս մի բան տանեմ տուն, էլի։ Մի հատ տենց այն լավ մտքերը, չգիտեմ, լավ խոսքերը, լավ վերջի վերջո հիանալը, թե չէ գնում ենք իսկապես են որ դատակ ժամանակ են կորցնում, գալիս ենք տուն, որովհետև ասել են պետքա նայենք, չէ տուն հաստատ լավ թեմա կտանեք ու վստահ կարող եմ ասել շատ են ձեր ընկերության բարեկամության մեջ էլ կարող եք ականջներն ասել որ գնացեք ջին խաղը դիտեք որտեվ երկու մեծություն մեկ բեմում դա միշտ չէ որ լինում է ամենատեպս շնորհակալ եմ եւ չեմ վախենա կարող եմ ասել հպարտեմ որ նաեւ ձեր ժամանակակիցն եմ շնորհակալ եմ շատ ձեզ իսկ հուլիսի 6-ը եւ 25-ը դեռ ուժի մեջ է 10:30 Չէ, Ստեֆանե ջան, եթե չեմ։ 10:30։ Այո, 10:30, այնպես որ մնացած հարցերի պատասխանները կարող եք եւ Facebook-ում գտնել, եւ Instagram-ում դա բավականին հեշտ է։ Իսկ մնացած թեմաների շուրջ վստահ եմ դեռ ես կհասցնեմ զրուցել, սա կարևոր թեմաներ։ Ես ձեզ շատ շնորհակալ եմ, բարևները Ստիկին Մեջլումյանին, Արման Նավասարդյանին, ես կբերեմ մեզ մոտ մեծ տենց շատ խնդրանքով, որովհետև շատ հարցերի պատասխանել ունեմ հենց նրանից։ Միջև հիմա ձեզ հետ իմ շատ սիրելի տաղանդավոր ընկերներ, արդեն ավակ ընկերը չեմ վախենա այդպես ասել, պարոն Հակոբյանը, Ստեֆանին, որը հրաշք նկարչու է, ինչպես նրա մասին խոսում են շրջապատում, եւ ձեր Զինա Ակոպովնան։ Ինձ փտրեք միմյան 21 TV եթերում բարին ձեզ։ Սիրտը իմ վաղուց գիտեր, որ ես հանդիպելու եմ մի օր հենց քեզ ու գտել են մեր սրտերն իրար որ զարկեն նրանք արդեն միայն իրար համար ես ու դու ունենք մի աշխարհ չթողնես իմ ձեռքը ուր գնաս ինձ հետը տար դե ասա ինձ ասա որ մենք ամբողջ մի կյանք իրար կողքի պիտի ապրենք ինձ ու քեզ կյանքն ուրել տանի սրտերը մեր էլ չի բաժանի զգում էր սիրտը իմ որ մոտ ես դու որ հոգին եմ քո ճանաչելու
ինձ մոտ նորից Իմ հավերժությունն ես դու դարձել Ես պատրաստ եմ կյանքը իմ հիմա քեզ հետ անցնել Դե ասա, ինձ ասա, որ մենք Ամբողջ մի կյանք իրար կողքի պիտի ապրենք Ինձ ու քեզ կյանքն ուրել տանի Սրտերը մեր էլ չի բաժանի Դե ասա, ինձ ասա, որ մենք